գրեվցես Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմտյան Հայաստանի դեսարժան վայրերը Լեռներու արանքը բահված թրախ Արցախ 1994-1995 թվականներու համաձայնագիրներու իրավական ուժը Շուտով թումոն գործի ախալքալակի մեջ Freedom House-ը անդրադարձել է Հայաստանի Հանրապետության մեջ պատերազմեն և ժողովրդավարության մագարտագին Իրաքի մեջ ամերիկացի զինծառայողներու կողմէ օգտագործվող այն էլ ասա դրազմակայանը քնթակոծման ենթարկվել է Շուրջ 170 կոնգրեսական թիմեր են Բայդենին Թուրքիայի նկատմամբ առավել գոհ դիրքորոշում որդեգրելու պահանջով 1959 թվականի մարտի 3-ին Երևանի մեջ փածվեցավ Մաշտոցի անվան մադենաթարանը հարցազրույց Մարի Բարսեղյանի Խանջյանի հետ Արեմտյան Հայաստանի դերսիմնահանքին մեջ գտնվող Փուլումուրի հովիտը դարվա բոլոր եղանակներուն ուշագրավ է իր բնական քեղեցկությամբ ու վայրի բնության հարստությամբ։ Այս օրերուն, երբ բարձրացած է օդի չերմաստիճանը, հովիտի հատված մցույնը հալեր է, բաճարթարնալով չրթան չրվեժի հոսքին։ Մոտ 30 մետր բարձրութ են ընթափվող չրթան չրվեժի դեսարան ավելի քեղեցիկ կլա։ Ի թեպ, վայրի այծեր այս շրջանին մեջ վերցված են հատուկ պաշտպանության տակ։ Եթե ունիք հնարավորություն և գցանկանաք վայելել բնության քեղեցկությունը, ապա այս ձեր փնտրած վայրն է 1994 թվականի մայիսի 12-ին Ադրբեջանի Արցախի եւ Հայաստանի գոմե ստորագրված համաձայնագիրը եւ 1995 թվականի փետրվարի 4-ին կնքված համաձայնագիրը անժամ գեդե եւ կմնա իրավապանորեն բարդաթիր։ Ադրբեջանը, այսինքն այդ միջազգային պայմանագիրները խախտող պետությունը, պետք է պատասխանատվության ենթարկվի։ Անհրաժեշտ է վերականգնել ստատուս քուո անտե բելումը, այսինքն իրավիճակը, որը քոյություն ուներ նախքան պատերազմ։ Անհրաժեշտ է վերականգնել Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության գոմե 1994 թվականի մայիսի 12-ին ստորագրված ամբողջական հրաթաթարի և ռազմական գործողությունների մասին համաձայնագիրը և հրաթաթարի ռեժիմի ամրապնդման մասին 1995 թվականի փետրվարի 4-ի համաձայնագիրը անժամ գետ է և կմնա իրավապանորեն բարդաթիր։ Այս երկու կարևոր պաշտոնական համաձայնագիրները ուժ ունեն միջազգային պայմանագիրներում։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր կայքեջին։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաներու կենտրոնը ապրիլի ամիսին գործե նաև ախալքալակի մեջ, այս մասին կդեղեկացնե Թումոյի Facebook-յան էջը։ Թումոյի ծրագիրը կմեկնի ջավախք։ Հայօգնության միության ջավախքի միավորի և Թումոյի համակորձակցության շնորհիվ Վրաստանի ախալքալակ քաղաքի պատանիները շուտով հնարավորություն կունենան հմդանալ Թումոյի գրթական ծրագիրի 14 ոլորտներուն մեջ։ Ինքնուսուցումը ջավախցի պատանիներու կգադարեն դեղվույն վրա, իսկ դասընթացքներու համար կմեկնին Թումո Գյումրի։ Մոտակա շաբաթներուն կավարտվին տարածքի վերանորոգման և տեխնիկական ապահովման աշխատանքները։ Շուրջ 160 պատանի հնարավորություն կունենա սկսելու իր ուսումը այս տարվա ապրիլին։ Ջավախեցի աբակա Թումոցիներ գահանդի բինք շուտով գրաձե կետրոնը։ Ինչպես տեղեկացանք Հայօգնության միության Վրաստանի քրասենյագեն, Թումոյի համար դարածքը կդրամատրվի երիտասարդական կետրոնի շենքին մեջ և այս պահի թրությամբ այն կվերանորոգվի։ Freedom House գազմագերբությունը հրապարակած է 2021 թվականի ազատություն աշխարհին զեկույցը։ Հայաստանն ունի 105,000 միավոր և թասված է մասնագի ազատ երկիրներու շարքին։ Ինչպես կփոխանցի Armen Press-ը, զեկույցին մեջ նշված է, որ Ադրբեջանի պատերազմը սկսավ Արցախի մեջ ներքաշելով ավտորիտար Թուրքիային, նվազեցնելով Հայաստանի մեջ բարեփոխումներու հնարավորությունները և ուժի գիրարման միջոցով նպաստելով ժողովրդավարական նորմերու հետընթացին։ Ըստ ցեգույցի հեղինակներու, Արցախյան պատերազմը ամրապնդեց Իլհամ Ալիևի ավտորիտար իշխանությունը, այդ հակամարտությունը, սակայն գսպարնա ապագայունացնել Հայաստանի կառավարության թիրքերը։ Հայաստանը ազատության մեջ հաջողություններ գրանցեր այն բահենի վեր, երբ 2018 թվականին փրկվեցավ հակակառավարական զանգվածային փողոքի ակցիաները, և քաղաքացիները քվեարկեցին ավելի բարեփոխիչ կառավարության օգտին նշված է հոդվածին մեջ։ 2018 թվականին ի վեր Հայաստանը ժողովրդավար կհամարվեր ավտորիտար դարաշրջանին մեջ։ Այն էլ ասա դրազմակայանը, որ կգտնվի Իրաքի անբարի նահանգին մեջ և կօգտագործվի ամերիկացի զինվորականներու կողմէ, ենթարկվեր է հերթիրագործման։ Մարդի 3-ին այդ մասին հայտնած է Ալ-Ջազիրա հերուստալիքը վկայակոչելով անվտանգության ոլորտի իրաքյան աղբյուրներ, կդեղեկացնե Armen Press-ը։ Ալիքի դվյալներով դասը հրթիրին գազ է միջազգային կոալիցիայի զինվորականներու փազավորման վայր են ոչ հեռու։ Միջատեպի մույսման դրամասները կբարձվին հաղորդերը դասը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի ավելի քան 170 անդամներ նախագահ Բայդենի վարչակազմին գոչ ուղացեն մարդու իրավունքներու ոտնահարման մասին բազմաթիվ հաղորդակցություններու ֆոնին վերանայել Թուրքիայի նկատմամբ իր դիրքորոշումը։ Armen Press-ի հաղորդումը ներկայացուցիչներու բալադի անդամները նամակ ուղարկեցին Բայդենի վարչակազմին։ Քանի որ Բայդենի վարչակազմը գծեվավոր է իր արդակին քաղաքականությունը Թուրքիայի նկատմամբ, մենք կխնդրենք ցեզ մե ուշադրություն դարձնել մարդու իրավունքներու դակնաբալի խախտումներուն, որոնք տեղի ունեցել են նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդոգանի
Էրդողանի օրերուն։ Նախագահ Էրդողանի եւ անոր գուսակցությունը օգտագործել են իրենց իշխանության շուրջ 20 տարիները թույլատնելու Թուրքիայի թադական համագարկը, ջնշելու ազատ խոսքն ու ազատ մամուլը եւ աբորինի փանդարկելու քաղաքական հակարագորտներուն, լրակրողներուն եւ ազգային փոքրամասնություններու ներկայացուցիչներուն։ Գսվի նամակին մեջ ներկայացուցիչներու բալադի անդամները նշած են, որ 2016 թվականին ի վեր Թուրքիայի ավելի քան 80,000 քաղաքացի փանդարկվեր է կամ գալանավորվեր է, իսկ ավելի քան 1,500 հասարակական գազմագերբություններու կորդունեություն դադարեցված է։ Հին ծերակրերու և փաստաթուղթերու բահբանման և ուսումնասիրման կենտրոն ծերակրերու բահբանման աշխարհի ամենահարուստ կենտրոններեն մեկը Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան մատենատարանը բացված է 1959 թվականի մարտի 3-ին Երևանի մեջ։ Այստեղ գտնվի ծերակիրներու և միջնատարյան կիրքերու աշխարհի ամենամեծ հավաքածուներեն մեկը։ Այստեղ կբահբանվին շուրջ 23,000 ծերակիր, հմայիլներ, պատարիկներ և 300,000 արխիվային փաստաթուղթ։ Հայերեն ծերակիր մադյաններու ամենամեծ բահոցն է։ Այն ստեղծվել է 1921 թվականին 5-րդ տարին ստեղծված Էջմիածինի մադենատարանի հիմքի վրա։ Եղածի առաջին քիդայդազոդական հաստատությունը Հայաստանի մեջ։ Նախկին ժամանակ այն կոչված է Կուլտուր պատմական ինստիտուտ։ Մադենատարանը գրանցված է 1997 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային հիշողության ցանգին մեջ։ Ան այժմ համարվի ազգային հիշողության պահպանման և զարգացման ամենակարևոր վայրերեն մեկը։ Western Armenia TV եթերով գրող հրապարակախոս Մարի Փարսեղյան Խանջյանը ներկայացուց հայերեն լեզվի անաղարտ պահպանման և զարգացման կարևորությունը։ Անդրադարձավ ԱՌՄԴ հայերենի ականջահաջող մեղեթայնությանը և հնչյունային համակարգին։ Անդրադարձավ նաև փիլիսոփայական միտքի հանճարներուն Թավիթ Անհախտին, Շիրագացին, ովքեր սկսած են քրել թարերով մշակված լեզվի հիմքի վրա։ Հին ժամանակ պետական լեզուն, քրափարը, որով քրված էր քրականությունը, գործվեցավ։ Այն դարձավ քրի լեզու և դադարեց որպես խոսակցական լեզու օգտագործվել է։ Այնուհետև հայտի եկան փարփարները, խոսվածքները, որոնք սկսեցան մասայապար օգտագործվել։ Խոսեցա պետական Փարսաստիջան Բաշտոնը սպաղեցնող գործիչներու մասին, պատգամավորներու, նախարարներու եւ այլն, ովքեր պետք է մինչեւ Բաշտոնը սպաղեցնելը հանձնեն հայերենի իմացության քննություն, անգախ անգե հայեն թե ազգային փոքրամասնություն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ անսամբլ Լաչինի մանան ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է ԱՌՄԴ-ն Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։